Ողջույն սիրելի ռադիոհետևորդներ, ես ռադիոնորոգամարուհիս Կրգին Զասատամ, Կրգին հումորային խաղով, Կրգին Նինո Ծնդայի բնակիչների հետ։ Հլը մի վարկյան, բայց ստեղ նոր չկա, աչկիս նոր տարվա արևտուրի հետ է։ Ես տեղ չէի ուզում գալ։ Շառունակիր միտքը, գնա մերի, արի, տում։ Կարմակենք միտքը, գնա մերի, արի։ Ու, գնա մերի, արի, ինչ անեմ, գնա մերի, արի։ Արի քեսի է։ Շառունակենք միտքը, գնա մերի, արի սիրեմ։ Արի չէ, ուրիշը վերցուցեք էլ երի։ Հայ, հայ։ Շառնագետ միտքը էշը որ չլինի, իշու գինը էշը տանք է ենի գինը։ Դուք վերցուցեք ինձի տեվեք, ես կարդամ ու դրի հրմերը ես կանը։ Ես տանան։ Չէ, ոս։ Շառնագետ միտքը, մինչև հարս մեկավ, ինչ եղավ։ Չիրեմ, չիրեմ։ Պասադայ որ հարցին հնարավոր չի դրական պատասխան տալ։ Օրինակ, դուք որ հարցի երբեք դրական պատասխան չեք պատասխանում։ Ուրիշ հարց թող վերցնի, ուրիշը վերցնի։ Ուրիշը վերցնի, բանը։ Հարցը ինչ հարցնա է, որ Ինչ հարցի։ Քանի ամիս կա, որ ունի 28 օր, մեկ ամիս։ Որն է։ Փետրվար ամիսն է։ Կար 12 ձուկ։ Կեսը խեղտվեց, քանիսը մնաց։ Է, 12 ձուկ կար, հա։ Է, կեսն որ խեղտվի, 6 հատը խեղտվեց, 6 հատը մնաց։ Բայց ձուկը հնարավոր չի խեղտվի, ցավը տանեն, եթե չեն տանի ելներ, մարդ արարածներ ու լիշ արձ է։ Շատ զարհուրելի հարցեր են։ Տեղան լավ խաղի կանց։ Հատ ասերկու ձուկ, կեսը խեղտվեց, քանիսը մնաց։ Հայ, այդիք, 12 ձուկ։ Հա, 12 ձուկ, կեսը խեղտվեց, կեսը մնաց։ Դո ես այսին խոսք երսիք չէ ուզում։ Ուշ մար։ Շառնագեք միտքը, բաղնիքի, չէ, բաղնիք մտնելուց առաջ պիտի լվացվես, նայեք։ Բարձրաձայն կարդա։ Շառնագեք միտքը, բաղնիք մտնելուց առաջ պիտի, եթե երեկոյան ժամերին է, նախ պետք է լույսը վառել, հետո դուռը բացել, հետո կանգնել հայերը դեմը, նայել ինչ վիճակի մեջ ես գտնվում։ Տրամադրություն չկա լիզի։ Տրամադրություն կա։ Ինչպես է պետ մեր հետ է սելուսի գնդակը, որ այն հետ կար ես մեր։ Որնամ դու հոնց գնետ է իմ հետիսի գնդակը, որ հետքան հետ կան հետ։ Որտ է։ Բադին գզարգի ինչ գզարգում ոտ։ Այսի մեկ մա վերսնեմ ու, ինչի ուրախ, իսիք, իսիք։ Ես ինչա, ինչպես պետք է նստել թենիսի գնդակը, որ հետ կա ձեզ մոտ։ Ինչպես է պետք նետել թենիսի գնդակ, որ այն հետ կա ձեզ մոտ։ Կրությունն է։ Դե ինչ այսօրվա համար այս քանը։ Հա, ու մեկ է, չմոռանաք այդ հարցերի պատասխանները, որոնք չհնչեցին վիճան գրել մեկնաբանություններում։ Դե ինչ, կհանդիպենք մյուս անգամ։